Իսկ ես երկար սպասեցի խաղաղությանը, որովհետև նա խոստացել էր, որ կգա, ինչ էլ լինի կգա։ Ես լաց չեղա սպասումից, բայց սիրահարի պես նամակներ գրեցի նրան, մտածելով, որ նա կարդում է։ Ես խաղաղությանը չպատմեցի անքուն գիշերներիս մասին, որովհետև հավատում էի, որ միասին դեռ լավ օրեր ենք ապրելու։ Խաղաղությունը հեռացավ անձայն, մի գիշերվա մեջ, երբ ամենաշատն էի նրան սպասում։ Երբ վերջին նամակիս հասցեն, գրել էի Մարտունի։ Հիմա ես ամեն օր վազում եմ աղմկոտ փողոցներով ու ինձ հետ վազում են երազանքներս, մանկությունս, քաղաքներս, աղոթքներս, այն հայացքները, որ էլ չեմ տեսնի։ Ամեն ինչ վազում է դեպի խաղաղությունը, որի հասցեն ես էլ եմ կորցրել, որովհետև այն գողացել են անաստվածները։